Armen Parsadanyan-ը երաժշտական կրթություն ունի, մասնագիտությամբ երաժիշտ է։ Խորհրդային տարիներին մանկապատանեկան խմբակներ է ղեկավարել Վանաձորի Պիոներ պալատում։ Իր կյանքի 7 տասնամյակներից վերջինը նվիրել է արհեստագործությանը։ Իմ սրտին ավելի հոգեհարազատ երաժշտությունն էր, բայց արդեն տարիքս մի քիչ մեծացել եմ, մի քիչ հնարավորություն չկա, ուժերս սպառվել են մի քիչ։ Բալանդով այ եթե ստանոքները միացնում եմ երաշտյան ձայնն ալսվում։ Այդ երաշտությամբ էլ շարունակում է օգնել մարդկանց բացել փակ մնացած դռները։ Հետևողական է իր աշխատանքի արդյունքին, անպայման պիտի իմանա փականի մեջ ինչպես աշխատեց բանալին։ Անտեղից ցույց են տալիս բալանին, բացեց, շատ անտիա, շնորհակալություն, այդքանն էլ բավական է մեզ։ Բանալիների արհեստագործական տաղավարը Արմեն Փարսադանյանի համար նաև ընկերական հանդիպումների և օրը բովանդակալից անցկացնելու հնարավորություն է։ Գալիս եմ զբաղվում ինձ համար, ժամանակը շուտ անցնում, գալի ընկերներս են գալիս, նստում, զրուցում ենք, ժամանակս անցնում է այդ ձևով։ Նախկինում չկային այս հաստոցները, այնինչ արվում էր ձեռքով 2 ժամվա ընթացքում, հիմա ընդամենը 10-15 րոպե կարող է տևել։ Պատրաստ ելնել բալանները տաշելով ձեռքով, դա արդեն շատ դժվար է։ Միայն այս փոքրիկ տաղավարում 400-ից ավելի բանալիների հավաքածու կա, եւ բանալի գտնողներն են շատ հաճախ այստեղ գալիս, կորցնողներն էլ առաջինը վարպետ Արմենին են հարցնում, բանալի չի գտնվել արդյոք։ Դժվար հաճախորդներ էլ կան, բայց բանալու վարպետը գտնում է նաեւ դրա լուծումը։ Բալանի պատրաստ ուղեմ։ Իրանց հոգին բալանիով բացում են։ Խելոքանում են գնում էլի հետ են գալու։ Ամենադժվարը նրա համար մարդու սրտի մտքի բանալին գտնելն է, բայց յուրաքանչյուր հայ հայրենիքի սիրո և միասնության բանալին պիտի ունենա, ասում է նա։ Միացման բալանին, միացման, որ հայ ժողովրդին միացնի այդ բալանին։ Բոլորի սիրտը բացի և բոլորին միացնի իրար հայ ժողովուրդը, մի համուր կերպով, բռունցք։ Քո հայրենիքը քոնն է, բայց դու ուրիշտեղ կարող ես շատ լավը լես, բայց դա քոնը չի։ Բանալիների պատրաստման արհեստը հետաքրքրում է հատկապես ծնողների հետ տաղավար մտնող փոքրիկներին, չափող, կտրող, մաքրող գործիքներն են հետաքրքրում նրանց։ Սա միլիմետրի 1/10 ճշգրտություն պահանջող նուրբ աշխատանք է։ Այդ փոքրիկներին կանչում եմ իմ մոտ ավելի հարմար տեղ, որպեսզի իրանք տեսնեն ես ոնց եմ պատրաստում։ Ավանդական արհեստները մեռնում են, պետք է ունենալ թանգարաններ, որտեղ կպահվեն մեր հին աշխատանքային գործիքները, թվարկում է իլիկ, ջահրա, գորգի ու կարպետի տորքեր եւ այլն, որոնք տեսել է իր տատիկի ձեռքին։ Շուտով բանալիներն էլ գործածությունից դուրս կգան, ասում է վարպետը։ Կգա մի ժամանակ, որ բալանին պետք չլի։ Մի հատ փոքր կնոպկա կարող է սեղմես է դուրը բացի, բայց մատնահետքերով։ Իր աշխատանքը սիրող վարպետը կարևորում է կյանքի անընդհատական զարգացումն ու դրա հիմքում տեսնում լավ կրթությունը։ Տարիք եկավ, մարդ պետք է իր այն գիտելիքները ներգործի իր աշխատանքի մեջ, որպեսզի հետ չմնա կյանքից։ Հետ չմի և առաջ գնա, անդհատ առաջ գնա, սերունդ պետք է դպրոցում լավ սովորի, ամենակարևորը։ Մի քերուստա ընկերություն Ռեգիոն 5+-ի համար։